Բարև ձեզ։ Այսօր Past Info-ի հյուրը Իրանագետ Հարութ Առաքելյանն է։ Բարև ձեզ, պարոն Առաքելյան։ Շնորհակալ եմ հրավերն ունենալու համար։ Պարոն Առաքելյան, օրերս ադրբեջանական կողմը Հաքարիի կամուրջը փակեց եւ ցանկանում է միջանցքով երթևեկության համար անցակետ տեղադրել։ Ձեր կարծիքով սա որքանով կազի տարածաշրջանային զարգացումների վրա։ Ամեն դեպքում Ադրբեջանը իր գործողությամբ ցույց է տվել, որ մտադիրը տարածաշրջանում ճնշումներ գործադրելով իր նպատակներին հասնի ու ինչպես տեսնում ենք վերջին շրջանում իր բոլոր գործողությունները տանում են ուղղված եւ զուգահեռաբար բանակցությունները տանում ասենք օրինակ իրանական կողմի հետ, այսինքն ճնշումը բանեցում է տարածաշրջանում եւ բանակցությունները սկսում Իրանի հետ։ Ես կարծում եմ, որ ադրբեջանական կողմը մտադիրա Իրանի կողմին համոզի, որ Ռաշտ Աստարա 160 կիլոմետրանոց երկաթգիծը, որը երկար տարիներ Իրանը հարկախված է պահել ու չի կառուցում, դրան հասնի։ Պարզապես տարածաշրջանում փորձում է խոչընդոտներ առաջացնի հյուսիս հարավի հետ կապված այդ պլանները հետաձգի, մինչև կարողանա գոնե իր ուղղությամբ հյուսիսարաֆը գյանքի կոչի դեպ։ Հյուսիսարաֆի նախագիծը 3 կորիդոր է։ Հիմա Հայաստանում ասում են, լսելով հյուսիսարաֆ, պատկերացնում եմ միայն Հայաստանի կորիդորը, բայց Հայաստանը 1 կորիդորներից է, դա կա նաև Ադրբեջանի կորիդորը եւ Թուրքմենստանի կորիդորը։ Ադրբեջանի կորիդորը իր ցամաքային գործողությունը արդեն փորձարկվել է, պարզապես երկաթգծի հետ կապված Իրանը երկար տարիներ Ռաշտ Աստարա 160 կիլոմետրանոց երկաթգծի չէր կառուցում, ինչ պատճառներով նաև փորձում է տարածաշրջանում ամբողջությամբ կախվածության մեջ չմնա Ադրբեջանին։ Դրա համար ենթադրություն այն է, որ այս վերջի շրջանում ճնշումները, որ տարածաշրջանում Ադրբեջանն է իրականացնում, միտված է այդ երկաթգծի կառուցման։ Տեսեք, Հայաստանում եւ Արցախում լարված, ես կասեի, պատյունավտանգ, հա, իրավիճակ է եւ Ադրբեջանին կարծեք թե ոչինչ եւ ոչ ոք չի զսպում, անգամ նոյեմբերին Երակոմ հայտարարություն, փաստաթուղթը, որ ստորագրվել է Հագայի դատարանի վճիռը, եւ անգամ իրանական կողմն էլ, հա, կարծեք թե չի կարողանում որևէ, այսպես, զսպող մեխանիզմներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, որպիսի, այսպես, որոշակիորեն սանձի իր ցավալապաշտական նկարտումները։ Ձեր կարծիքով Ադրբեջանը ինչու է այսքան սանձարձակ դարձել։ Դե ցանկացած երկիրը, ես կարծում եմ, իր նպատակները հետապնդելու գործում նման քայլերի կդիմի, ու այնպես չի, որ ասինքն սանձող օղակը կամ գործոնը չկա Ադրբեջանի դեպքում, կա։ Մենք կարող ենք դրա օրինակը օրինակի համար տեսնենք Իրան-Սաուդյան Արաբիա հարաբերություններում, որը ոչ մեկը չէր պատկերացնում, որ Սաուդյան Արաբիան այդ հզորությամբ, չգիտեմ, տնտեսական գերհզոր իրավիճակում պիտի պարտվի Յեմենին եւ անգամ Իրանի դեմ այդպես հոխորտալուց հետո, երբ Արամքոյի նավթի պաշարների այդ կենտրոնը խոցվեց Յեմենական ԱԹՍ-ների կողմից, որը դե շատ պարզ է, որ Իրանական ԱԹՍ-ներ էր, ի վերջո Սաուդյան Արաբիան գնաց Իրանի հետ համաձայնության եւ տարածաշրջանում հարաբերություններ ավելի մեղմացնում։ Նույնն էլ կարող է Ադրբեջանի դեպքում լինի, այսինքն հիմա այս պահին Ադրբեջանի գործողությունները ցավոք մեր հայրենակիցների աշվին ավելի շատ փոքր մասշտաբում է տեղի ունենում եւ գլոբալ առումով այդպես չէ, որ ասենք սպառնալիք է գլոբալ տարածաշրջանային հարցերին, որ պահը գա, որ արդեն չափից անցնի, ես կարծում եմ, որ նաև ինքը կստանա ապտակը, որը իրեն կսանձի տարածաշրջանը։ Պարոն Առաքելյան, տեսեք, օրերս Իրանի հոգևոր առաջնորդի խորհրդականը, պատասխանելով պատերազմի հավանականության մասին հարցին, նշել է, որ Իրանը հարգում է, այսինքն մինչ օրս 15 հարևան երկրներից եւ ոչ մեկի նկատմամբ այսպես ոտնձգություններ չի կատարել, հարգում է իր հարևանների տարածքային ամբողջականությունը, նշելով հենց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ձեր կարծիքով ինչ ասել է Ադրբեջանի տարածքային ամբողջականություն, ինչ
Իրենք որպես Ադրբեջանի տարածք որն են ընկալում, քանի որ օրերս էլ հենց Հայաստանի գործող վարչապետը հայտարարեց, որ ճանաչում եւ հարգում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դրա մեջ նկատի ունենալով նաեւ Արցախի տարածքը։ Տեսեք, դա միայն Իրանի կողմից դիտարկել, ես կարծում եմ սխալ կլինի միջազգային առումով։ Կա որևէ մի երկիր, որ Ադրբեջանի ամբողջականություն ասելով նկատի չունենա Արցախը։ Չկան նման երկիր, որ Ադրբեջան ասելով բացառի Արցախի տարածքը, այսինքն միջազգայինորեն այդպես ճանաչված բան կա, համար Իրանն էլ զերծ չի միջազգային հարաբերությունների նման նորմերից, ու պարզապես մինչև այն ժամանակ, որ դեռ առկա է Արցախի հակամարտությունը եւ կա Արցախի խնդիր, իրանական կողմը նաեւ դրա մասին կխոսի եւ կբարձրաձայնի, այնպես չի, որ լռելու է ու չի լռե մինչեւ այսօր, բայց թե միջ այն ժամանակ, որ դա միջազգայինորեն հաստատված չի, ես կարծում եմ Իրանը եւ մյուս բոլոր երկրները ՄԱԿ-ի անդամ Ադրբեջան ասելով նաեւ նկատի ունեն Արցախի տարածքը այդ կազմի մեջ, ուտեղ բացառողորմը երկիր չկա։ Հետևաբար Իրանն էլ այդպես է հայտարարում, ինչքան էլ որ ինքը միշտ խոսել է Արցախի հարցի մասին, անգամ 30 տարի ինքը Արցախի հետ նաև հարաբերվել է առանձին, որպես միավոր, այդպես կարող ենք ասենք։ Բայց թե մեզանից շատ բան կախված է, Հայաստանի Հանրապետությունը երբեք Արցախը որպես առանձին միավոր կամ ինքնավար կամ չգիտեմ Հայաստանի մաս չի ճանաչի։ Հիմա եթե հայկական կողմը նման բան չի ճանաչի այս 30 տարվա մեջ, ի՞նչ սպասելիք ունենք մյուս երկրներից կամ հարևաններից, ասենք նրանք պապից ավելի կաթոլիկ չեն դառնալու այս հարցում։ Այսինքն ստացվում է, որ Ռուսաստանն էլ է օրինակ դիտարկում Արցախը Ադրբեջանի կազմում, եթե միջազգային այսպես հարթակից դիտարկում։ Կա Արցախի խնդիր, որը ի վերջո, տեսեք, Ադրբեջանի տարածքում է տեղի ունենում։ Մենք նայենք Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը, ինչքան էլ որ թե երկրորդ իր կծված փաստաթղթում խոսվում է Արցախի խնդրի հետ կապված, բայց ի վերջո այն ժամանակ էլ Հայաստանը անկախությունը ճանաչեց այս Փաշինյանի, նույնպես ասած 29800 քառակուսի կիլոմետրը, եւ Արցախը մնաց Ադրբեջանի ներքին խնդիր։ Հիմա ես կարծում եմ, որ իշխող կուսակցությունը նույն քաղաքականությունն է վարում, այսինքն իրենց ներկայացուցիչների խոսքերը, որ լսում ենք, հիմնականում իրենց նպատակ այն է, որ Արցախը ճանաչվի Ադրբեջանի ներքին խնդիր, և Հայաստանը որպես անկախ միավոր ընդամենը աջակցելու է այնտեղ ինքնորոշում ցանկացող իր հայրենակիցներին, այնպես ԿՊ-ի ներկայացուցիչներն են իրենց ասած։ Այդ դեպքում ինչու են կոպիտ ասած, հա, գնում պատերազմի, եթե գիտեին, որ ամեն դեպքում իրենք ճանաչելու են Արցախը, ձեր կարծիքով։ Ով գործող իշխանությունը, չէ՞ որ երբ որ եկան իշխանության, ուրեմն նրանք արդենից գիտեին, որ ճանաչելու են Արցախը։ Դա իրենց հարցն է, տեսեք, հիմա դուք հարց տալիս եք միջազգային տեսանկյունից, ես միջազգային տեսանկյունից եմ բացադրում, որ ինչ է հարցը։ Հիմա այնպես չի, որ այլ երկրներ չունեն իրենց ներսում նաև խնդիրներ, տարածքային խնդիրներ, բայց մինչև այդ ժամանակ, որ միջազգային նորմ չի դարձել եւ հստակ սահմանները չի որոշվե, ցանկացած երկիր այդ երկիր անվանակոչելով նաև նկատի կունենա այդ մասերը, որը փորձում է ինքնորոշվել։ Դրա համար գանք երկրներին հիմա ցուցակագրենք, որ ով Արցախը դիտարկում է Ադրբեջանի տարածքում, թե ոչ, դա ես կարծում եմ եկի սխալ մոտեցում կլինի, ինչքան էլ որ Արցախը իրականում մերն է եւ մերն էլ պիտի մնա, դա այլ հարց է, բայց թե մենք ինչքանով դա կարող ենք հիմնավորենք միջազգայինորեն եւ դա հաստատենք, այն քայլերն ու ես կարծում եմ գրեթե չի արվա այսքան տարիների ընթացքում, որովհետեւ երբ տարբեր կողմերի հետ խոսում ենք Արցախի ինքնորոշման հարցում, առաջի հարցը որ տալիս են, ասում են Հայաստանի դիրքորոշումը ինչ է այդ հարցում, ու եթե Հայաստանի դիրքորոշումը պարզ չէ
Եվ ավելի վատ այս իշխանության ժամանակ նաև հակառակ տեսակետներն է հայտնվում, երրորդ երկրները չեն էլ փորձի, այսինքն ինչ որ բան ավել ասեն, ասենք Հայաստանի իշխանությունների տեսանկյունից. Հիմա կան կարողա լինեն երկրներ, որ կցանկանան տարածաշրջանում ինչ որ շահեր հետապնդեն, դա կարողանան շահարկեն այդ հարցը. Բայց դեռ մինչև այն ժամանակ, որ չի ստացել միջազգային ճանաչում Արցախը և հայկական կողմը այսքան տարի զոհ տալով անգամ պատերազմելով Արցախի համար, ցավոք երբ չի ճանաչում Արցախը որպես անկախ միավոր կամ Հայաստանի մաս, մենք ուրիշ երկրների մասին խոսել, վերլուծել, կարծում եմ ավելորդ է։ Շատ լավ։ Պարոն Առաքելյան, ակնհայտ նաև լարվել են Իրանի և Իսրայելի հարաբերությունները։ Օրերս նաև Իսրայելի ավիաբազայի հրամանատարը հայտարարեց, որ Իրանի դեմ պատերազմը առավել քան երբևէ իրատեսական է, և նաև լավատեսություն հայտնեց, որ դրան պատրաստվելիս կստանան Ամերիկայի աջակցությունը։ Միևնույն ժամանակ իրանական կողմից հայտարարեցին, որ Իսրայելը այդքան ներուժ և համարձակություն չունի Իրանի վրա հարձակվելու համար։ Ձեր կարծիքով սրանք պարզապես սպառնալիքներ են, թե ամեն դեպքում, ժողովրդական լեզվով ասած, բանը կհասնի պատերազմին։ Տեսեք, Իրանին հարվածել այդքան էլ հեշտ բան չի, այսինքն Իրանը ունենալով 1.645.000 քառակուսի կիլոմետր տարածք, ունի այնքան ռազմավարական խորություն, որը ցանկացած երկրի կողմից ոտնձգությունից առաջ երկար մտածելու տեղի պիտի տա այդ երկրին։ Տեսեք, օրինակ Իսրայելը, ինչպես և Հայաստանը, չունեն ռազմավարական խորություն և ունեն հատվածներ, որ այնքան նեղ է այդ հատվածները, որը շատ հեշտ խոցելի է։ Եվ Իսրայելն է դա շատ լավ գիտի, որ չունի ռազմավարական խորություն և լուրջ ռազմական գործողության դեպքում ինքը ահավոր ավելի խոցելի է, քան իրանական կողմը։ Եվ Իրանը նաև վերջերս նոր կրկին հիշեցրեց Իսրայելին, ասենք Լիբանանի հարավի ցրտիրագործումները նույնպես փորձեց Իսրայելին հիշեցնել, որ երբ անհրաժեշտությունը լինի, շատ ավելի խոցելի ես, քան ասենք Իրանին հարվածելը։ Դրա համար էլ Իսրայելը փորձում է տարածաշրջանում այդ անջատողական նկրտումները միշտ ակտիվ պահել, փորձել այդ մեծ երկրները, որը իրեն ավելի մրցակից են, զբաղեցնի ներքին հարցերով։ Այդ դեպքում չի վախենում Իրանի կտրուկ արձագանքից։ Իհարկե, եթե չվախենար, մինչև այսօր հարձակվել էր։ Այդ դեպքում ինչու այդ, չէ՞ որ նույն այդ հայտարարությունները կամ անջատողական այդպես իր միտումներով, գուցե արդեն այդպես Իրանի համբերության բաժակն էլ լծվի, չէ՞ որ այդ մտավախությունը կարող է։ Դե չէ, ասենք Իրանը այդ տեսակ երկիրը չի, կարծում եմ Իրանը ունենալով մի քանի հազար տարվա դիվանագիտություն ու անընդհատ ու անդադար դիվանագիտություն, այդքան անխոհեմ չի լինի, որ տարածաշրջանում, օրինակի համար, զուտ պարզապես, որ իր ամբերության բաժակը լցվել է, ինչ-որ պատերազմի դինի, բայց Իրանը ունի պրոքսի բազմաթիվ խմբավորումներ, որոնց միջոցով կարող է պատասխանել Իսրայելին, Սիրիայում, Լիբանանում, Հորդանանում, անգամ Իրաքում, ու երբ այդ բանակների կամ ասենք պրոքսի զինյալ խմբավորումների քանակը գումարում ենք իրար, Իսրայելի բնակչությունից ավելի շատ են։ Դրա համար այնպես չի, որ Իսրայելը ասենք շատ լավ վիճակում է և փորձում է տարածաշրջանում հոխորտալ։ Իր հույսը նաև Սաուդյան Արաբիայի հետ Աբրահամի պայմանագիր կնքերները, որ սաուդցիները չհամաձայնեցին, ու մեկ անգամից կտրուկ փոփոխությունը դեպի Իրան և Ռուսաստան նաև մտածելու տեղիք տվեց Իսրայելին, ու մենք տեսանք վերջի շրջանում անգամ ամերիկյան կողմը փորձում է Իսրայելին սանձել, ու մենք տեսանք Նեթանյահուի և Բայդենի միջև այդ լեզվակռիվ ասենք կամ ասենք ինչ-որ իրար պատասխանում են մեդիաներով, բանով, դա ցույց է տալիս, որ ասենք Իսրայելը նաև այս պահին շատ պարզ է, որ այդ հնարավորություն չունի, ինչքան որ ասենք Ադրբեջանից փորձի անի կամ ասենք Իրաքի Քրդստանի շրջանից,
իր ստանալիք պատասխան հարված ավելի հուշկու է լինելու։ Միակ կողմը, բանը, որ իրանական կողմը նաև դրամասին վերլուծում է, այն է, որ ասենք Իսրայելը պիտի ատոմային հարձակում իրականացնի, որը ասենք միակն է, որ կարող ենք ասենք Իրանի մի ինչ-որ ժամանակ շարքից հանելու է տարածաշրջանում, բայց տրա դիմացը ստացած հարվածը ես կարծում եմ, որ պիտի ոչնչացնի Իսրայելը։ Ու դրա համար է, որ Իսրայելը պարզապես գնում է այս մեդիա մանիպուլացիաներին և ասենք հոխորտանքներին, փորձելով տարածաշրջանում նաև ինչ-որ դիվիդենդներ քաղի։ Մենք տեսանք Սիրիայում, օրինակի համար հարվածեց իրանական բազաներին, կամ ասենք Իրաքում նույնը տեղի ունեցավ, դա այդ պրոքսի պատերազմն է, որ երկու երկրների միջև երկար ժամանակ է գոյություն ունի, բայց դրանից առավելի դպորտի, ասենք Իսրայելը պիտի Իրանին հարվածի, մի քիչ անհավանական եմ տեսնում։ Տեսեք, այդ դեպքում ադրբեջանական կողմից օրինակ Մեջլիսի պատգամավորներից մեկը հայտարարեց, որ Իրանի հետ Ադրբեջանի, Իրան-Ադրբեջան, այսպես սահմանները չբացելու հիմնական պատճառներից մեկն այն է, որ վախենում են Իրանի հետ հնարավոր պատերազմից։ Տեսեք, հիմա ասենք ինչ որ մամուլում կամ լուրերում հայտարարվում է, այնպես չի, որ ասենք իրականությունը դա է, ասենք կա նաև հենց մեդիա մանիպուլացիա, որ իրար դեմ փորձում են, ասենք Իրանն էլ օրինակի համար միշտ հայտարարել է, որ Իսրայելը ոչնչանալու է, ոչ թե Իրանն է ոչնչացնելու, այսինքն Իսրայելը որպես ապարտայդ պետություն եւ ռեժիմ, այսինքն Իրանի կողմից միշտ հայտարարվել է, որ ինքը փլուզվելու է, ու կան իրանցի բազմաթիվ պաշտոնյաներ ոչ բարձր մակարդակում, ինչպես Ադրբեջանում կամ նման պաշտոնյաներ կամ Իսրայելում, կամ փորձում են հայտարարություններ անել, օրինակ Իսրայելը Թել Ավիվն ու Հեյֆան օրինակի համար մեկ գշերում ոչնչանալու են։ Հիմա ասենք այդ անձնավորությունների հայտարարությունները չեն կարող դիտարկենք որպես պաշտոնական, պետական հայտարարություններ։ Դա միմյանց հանդեպ, ասենք մեդիայի միջոցով նաև մեդիա պատերազմ է, որը չեմ կարծում, որ ասենք Ադրբեջանը օրինակի համար Իրանի համար սպառնալիք է կամ իրենից ուժ է ներկայացնում։ Տեսեք, եթե միայն զին տեխնիկայի մասին է խոսքը, Սաուդյան Արաբիան Ադրբեջանի մի քանի անգամ ավել ունի զին տեխնիկա, որը երկար տարիներ Ամերիկայից գնել եւ կուտակել է, բայց ինչու պատերազմ չսկսեց Իրանի դեմ, ինչու եւ Մուհամմադ բեն Սալմանը, որ հայտարարում էր, որ այս տարածաշրջանի կրակը մենք Թեհրան ենք տանելու, ինչ եղավ դա, այսինքն միայն զին տեխնիկա ունենալը չի տարածաշրջան, նաև մարտունակություն, նաև ռազմավարական խորություն եւ ճկունության հարցն, այսինքն ոչ Սաուդիան եւ ոչ էլ կարծում եմ Ադրբեջան այն երկիրներն են, որ Իրանի հարևանությամբ կարող են Իրանի դեմ, չեմ ուզում ասեմ Իրանը ամենաամենան է կամ չգիտեմ տարածաշրջանում ամենահզորն է, բայց հզորներից է, այսինքն Իրանը, երբ իր հրթիրային կայանները միաժամանակ կարող են 1700 հրթիր արձակել, բալիստիկ հրթիրի մասին է խոսքը, ուրեմն դա նաև կանխարգելող միջոց է, որը արևմուտքը միշտ Իրանի հետ բանակցությամբ փորձում էր Իրանի հերահար հրթիրների ծրագիրը խփեր, խոսելով ատոմային միջուկային, ասենք այդ խնդրի հետ կապված, արևմուտքը միշտ Իրանին պահանջում էր, որ հերահար հրթիրների ծրագիրը օրինակի համար չեղարկի, որը Իրանը կտրուկ դեմ գնաց, ասելով, որ դա իր ազգային անվտանգության ոնց որ ամենակարևոր գործոնն է եւ ինքը պատրաստ չի իր պաշտպանության միջոցները ոչնչացնի։ Եթե մենք պատմության մեջ նայենք, նորօրյա պատմության մեջ Սադդամ Հուսեյնը, որը արդեն անցել էր ֆանտաստիկ վեպեր կարդալու, երբ իր բոլոր հերահար հրթիրները լրատվամիջոցների առջև սղոցեց եւ ոչնչացրեց, ինչ եղավ, Ամերիկայի մուտքը տեղի ունեցավ։ Նույնը Լիբիայում, երբ արդեն Կադաֆին հայտարարեց, որ ինքը հերահար հրթիռներ չի ունենալու եւ սպառնալիք չի ոչ մեկին տարածաշրջանում, եւ Ամերիկայի եւ Անգլիայի ու նաեւ Ֆրանսիայի ներկայությամբ
ոչնչացրեց իր բալիստիկ եւ հերահար հրթիռները, անմիջապես ՆԱՏՕ-ն հարվածեց այդ երկիրը։ Ուրեմն հերահար հրթիռները նաեւ այն ազգային անվտանգության կարևորագույն խարիսխներից է, որը Իրանը նաեւ դա ունի, եւ չեմ կարծում, որ այսօր Ադրբեջանի նման երկիր կամ ասենք անգամ Սաուդյան Արաբիան այս իր հսկայածավալ զինտեխնիկայով կարող է մտածի, որ կարող է խոցի Իրանին եւ պատասխան չստանա։ Դրա համար սա ընդամենը մեդիայի մանիպուլացիայի եւ մեդիա հարթակում պատերազմ է, որը շատ ուշադրության, այսինքն չի էլ արժանանում, ասենք անգամ իրանական կողմին կամ ասենք ավելի մեծ Ռուսաստան կամ Ամերիկայի կողմից, ավելի փոքր երկրներն են, որ տարածաշրջանում ցանկացած նման պաշտոնիայի կամ ասենք երրորդ, չորրորդ կարգի պաշտոնիայի հայտարարությունից ինչ որ վախ են ապրում, որ կարող է տարածաշրջանում ինչ որ բան տեղի ունենալ։ Եթե մենք կարողանանք մեր հարաբերությունները ավելի ճիշտ շտկենք, ասենք Իրանի հետ, Ռուսաստանի հետ եւ ինչու ոչ նաեւ Արևմուտքի հետ, ճիշտ հունի վրա մենք դնենք մեր հարաբերությունները, նաև մենք կարողանանք ապահովենք մեր անվտանգությունը։ Շատ լավ, տեսեք, Ադրբեջանը մի զորավարժությունը չավարտած, կարծեք թե մյուսն է սկսում, եւ բոլոր զորավարժությունները հիմնականում տեղի են ունենում հայ-իրանական սահմանին։ Օրերս էլ հայտնի դարձավ, որ Վաշինգտոնը եւ Բաքուն քննարկում են ադրբեջանցի օդաչուների վերապատրաստման հարցերը։ Ձեր կարծիքով Իրանը այս ամենին ինչպես է վերաբերվում։ Տեսեք, ժամանակին նաև Հայաստանն էր չէ մասնակցում ՆԱՏՕ-ի զորավարժություններին, ասենք այդ վերապատրաստումներին, այդպես ասենք, ու այնպես չի, որ ասենք Իրան այդ բոլորը նայում է որպես սպառնալիք, հերողություն, բայց հայկական կողմից ամեն դեպքում Իրանի դեմ որևէ սպառնալիքներ չէին հնչում, բայց հայկական կողմից եղավ, չէ՞, նաև օրինակ Իսրայելի հետ հարաբերություններ սկսելու թեման, Իսրայելում դեսպանատում բացելը, ու դա նաև այս իշխանության ներկայացուցիչները կատարում էին Իրանի հաշվին, ասելով, որ երրորդ երկրին, օրինակ երրորդ երկրի տեսակետը իրենց համար կարևոր չի Իսրայելի հետ հարաբերությունը։ Բայց չէ՞, որ Իսրայելը օրինակ չէր օգտագործում եւ չի փորձում օգտագործել Հայաստանի տարածքը Իրանին վնասելու համար, ինչ որ անում է օրինակ Ադրբեջանի բարակը։ Դեսեք, չեք կարող ասեք, ասենք եթե լիներ այդ հարաբերությունները, մենք ինչ իմանայինք, որ հայ-իսրայելական հարաբերությունները տարածաշրջանում ինչպես էր լինելու։ Իսրայելին հետաքրքրում է Իրանի բոլոր հարևանները։ Եվ մենք վերջի օրերին տեսանք, չէ՞, որ Իսրայելի արտգործնախարարը Ադրբեջան մեկնեց, Ադրբեջանի հետ Թուրքմենստան, եւ այնտեղ նաեւ դեսպանատում բացեցին Իրանի սահմանին շատ մոտիկ։ Հիմա ասենք, ասենք Իսրայելը հիմա ուզանա, այսինքն օգտագործի Ադրբեջանը, ասենք Ադրբեջանը զորավարժություններ անում, ասենք դա իր իրավունքն է, որ ես կարծում եմ Իրանը խնդիրներ չունի դրա հետ, ինքը շատ ուշիվ-ուշով նաև հետևում է տարածաշրջանում եղածը, բայց ասենք թե այդ զորավարժությունները ինչ պիտի տանք, տեսեք, օրինակի համար, եթե Հայաստանում մտածում եմ, որ ինչքան ավելի լավ է Իրան-Ադրբեջան հարաբերությունները սրվեն, ես պիտի ասեմ, որ չարաչար սխալվում են, որովհետև նաև մեր ազգային անվտանգության շահերից է բխում, որ Իրանի եւ Ադրբեջանի հարաբերությունները շատ ավելի մեղմ լինեն, որովհետև երբ Իրանը հայտարարում է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունն է իր կարմիր գծերը, հիմա մի պահ պատկերացրեք, որ Ադրբեջան, Իսրայել ցանկանան հարվածներ հասցնեն Իրանի իմիջին, շատ բնական է, որ ուղղակի չեն կարող Իրանին հարվածեն, պիտի հարվածեն Իրանի շահերին, եւ երբ Իրանը հայտարարում է, որ Հայաստանի, ասենք, սահմանները իր կարմիր գծերն են կամ իր շահերն են, այդպես ասենք, շատ բնական է, որ մենք ենք հայտնվում այդ բախումների թիրախում։ Հետևաբար վերջի շրջանում շատ եմ տեսել կամ լսել, որ հենց մեր հայկական մեդիան շատ ավելի ցանկություն, ուրախություն հայտնում, որ Իրան-Ադրբեջան հարաբերությունները սրվեն։ Այդ սրումը մեզ ոչ մի բան չի տա տարածաշրջանում, եւ հակառակը, ավելի մենք խոցելի ենք դառնալու այդ սրումից։ Դրա համար այդ զորավարժությունները հիմնականում այնքանով սպառնալիք են, ինչքանով որ մենակ այդ հարաբերությունները սերվեն, եթե չսերվեն հարաբերությունները, այդքանով էլ մեր
վնասին չի։ Պարոն Առաքելյան, տեսեք, փորձագիտական շրջանակներում կարծիքներ են հնչում, որ Վաշինգտոնը փորձում է Երևանին ստիպել միանալու հակառուսական պատժամիջոցներին, և կարծիքներ կան, որ դրանց միանալու պարագայում Հայաստանը կունենա լուրջ անվտանգային սպառնալիքներ ու մարտահրավերներ, որոնք հաղթահարելու համար բնականաբար արևմուտքի աջակցության կարիք կունենա, սակայն փորձն էլ ցույց է տալիս, որ արևմուտքը Հայաստանի միայն բանավոր ապրումակցում է հայտնում և գործնական աջակցության բանը չի հասնում։ Նաև կարծիքներ կան, որ հակառուսական պատժամիջոցներին միանալու դեպքում Իրանը արդեն Հայաստանի նկատմամբ առավել այսպես անվստահության մթնոլորտ կստեղծվի հայ-իրանական հարաբերություններում։ Խնդրում եմ ձեր գնահատականը և ձեր կարծիքով, որքանով են իրատեսական այս կանխատեսումները։ Տեսեք, արևմուտքի նպատակները տարածաշրջանում հիմնականում Ռուսաստանի և Իրանի ազդեցությունների չեզոքացումն է, ասենք կենտրոնական Ասիա և Հարավային Կովկասի մասով, եթե դիտարկենք։ Դրա համար, օրինակի համար, իրենք փորձեցին Ռուսաստանից հեռացնել Վրաստանին, Ադրբեջանին, Ուկրաինային, Բալթյան երկրներին, ու տարածաշրջանում են վստահելի երկիրը, որը դեռ համագործակցում էր, թե համագործակցում է դեռ Ռուսաստանի և Իրանի, դա Հայաստանն էր, որը երկու երկրների կողմից էլ համարվում էր վստահելի գործընկեր տարածաշրջանում։ Շատ բնական է, որ հիմա այս արևելք, արևմուտք, այդպես ասենք, արճակատումը կամ մրցավազքը դրա արդյունքում նաև Հայաստանի վրա ճնշումներ բանեցնեն, որովհետև հիմնականում նաև Ռուսաստանի սանկցիաները, անգամ Իրանի սանկցիաները շրջանցվում են Հայաստանով։ Կան էլ ուրիշ երկրներ, որ օգնում են Իրանի և Ռուսաստանի շրջանցել սանկցիաները, Հայաստանը նաև այդ երկրների ցանկում է, մենք տեսնում ենք նաև Վրաստանն այդ երկրների ցանկում, ու զարմանալի է կարող ասենք մեր քաղաքացիների համար, որտեղ Վրաստան են տեսնում, որտեղ որ Վրաստան, Ռուսաստան երկարատև բախում ներկայացնենք, վրացիները ավելի ռեալ են, ես կարծում եմ, դիվանագիտության մեջ, քան անգամ մենք հայերս։ Ես չգիտեմ իմ այդ ճնշումները ինչքանով կարողանա ազդի Հայաստանի կողմ որոշման վրա, չնայած կան շույլներ, որ հայկական կողմը նման ցանկություն ունի, կամ դեպի դա է գնում, դեպի արևմտյան շուկա, արևմտյան դիվանագիտություն, քաղաքականությունը տարածաշրջանում, որը ես կարծում եմ, որ վնասակար է։ Մենք բալանսը պիտի պահպանենք, դեռ չի, որ մենք արևմուտքին պիտի անտեսենք, չենք էլ կարող անտեսենք, ասենք այդ լեվելում չենք, որ կարողանանք անտեսենք, բայց տարածաշրջանում իր հիմնական երկու գործընկերները և ամենակարևոր մեր սահմանը Իրանն է։ Մենք չենք կարող, օրինակի համար, Իրանին անտեսենք գնալով դեպի արևմուտք, որտեղ մեր ռեալ երաշխավորները տարածաշրջանում այն երկրներն են, որ լուրջ ազդեցություն ունեն տարածաշրջանում, ոչ թե այն երկրները, որ ցանկանում են ազդեցություն ունենան տարածաշրջանում։ Դրա համար եմ, այսինքն, նոր շեշտեցի, որ հայկական կողմը ավելի լավ է, որ հարաբերությունները ճիշտ հունի վրա դնի և ճիշտ մշակի, օրինակ, Իրանի հետ և անգամ Ռուսաստանի հետ։ Շատերը կարծում են, որ մենք Ռուսաստանի հետ ունենք ռազմավարական համաձայնագիր, ուրեմն վերջ, ռուսերը պիտի ամեն ինչ մեզ համար անեն, մենք նստենք առոք-փառոք, պարսիկները գան մեր համար կռվեն, ռուսերը գան մեր համար միջանցքները պահպանեն ու մենք ապրենք, այդպես չի։ Ու ես կարծում եմ, դա նաև Իրանին մտահոգում է, երբ տեսնում է հայկական կողմը չի հասկանում ինչ է ռազմավարական հարաբերություններ։ Եթե տեսեք, օրինակ, թշնամին մտնում է արդեն իսկ քո միջազգային ճանաչված սահման, որ ամեն օր առաջ է գալիս, ու քո կողմդ ոչ մի բան չի անում, դա նաև մտահոգում է Իրանին, թե մտածելով, թե դա ինչ է, ինչու, թե տրամաբանական չի, եթե թշնամին, անգամ ոչ թե ասենք թշնամին, ասենք քո հարևանը, ցանկացած երկիր, Եվրոպայի մյուսը մտնում է մյուսի սահման, ամեն օր 100 մետր առաջ է գալիս, ու այդ երկիր, եթե ոչ մի բան չանի, միջազգային հանրությունը ինչ է մտածելու, ոչ թե կամ համաձայնություն այդ գործում, կամ ստեղ կա մի ինչ-որ կողմի համար թակարդ, Իրանը նայում է սա որպես թակարդ արդեն, ոչ թե որպես սպառնալիք,
որովհետև ոչ Հայաստանը, ոչ Ադրբեջանը այն քաշը չունեն, որ Իրանի համար կամ ասենք Ռուսաստանի համար սպառնալիք լինեն։ Հետևաբար իրանական կողմը, ինչքանով որ ես փորձել եմ իրանց հետ շփման մեջ լինեմ, այս սահմանային վեճերը հայ-ադրբեջանական իրենք նայում են որպես թակարդ, որը Իրանին փորձում են ներքաշեն ինչ-որ պատերազմի մեջ։ Դրա համար էլ, այսինքն տեսնում ենք, որ Իրանը արդեն վերջի շրջանում շատ էլ չի խոսում Հայաստանի տարածքները որպես իր կարմիր գիծ կամ շահ հայտարարել։ Այ հարտարում են, որ Ադրբեջանի հետ Իրանի սահմանում առկա են մեծ քանակությամբ ահաբեկիչներ, որը սպառնալիք են Իրանի ազգային անվտանգությանը, ու եթե հարկ լինի, Իրանը ասում են, որ կարող է մտնել և 30 կիլոմետրանոց բուֆեր ստեղծի, ինչպես որ ասենք Թուրքիան դա արեց Սիրիայում։ Եվ միջազգային հանգույցը շատ բնական դրան դիտարկես, անգամ Ամերիկան խնդիր չուներ այդ Թուրքիայի այդ գործողության հետ։ Իրանն էլ ասում են նույնն, այդինք եթե կա սպառնալիք ահաբեկիչների գծով, ինքը կարող է մտնի և բուֆեր ստեղծի։ Պարոն Առաքելյան, օրերս հայտնի դարձավ նաև, որ Իրանում Սուզանավերի դեմ պայքարելու համար անօթաչու սարք են մշակել, և այստեղ հետաքրքիրը այն է, որ տարբեր շրջանակներից կարծիքներ են հնչում, որ իրականում, թեև Իրանում կան լավ մասնագետներ, սակայն իրանական ԱԹՍ-ները անորակ են, կիրառելի չեն, և անգամ մենք ապագայում իզուր ենք մեր հույսը փորձում կապել դրանց հետ։ Ձեր կարծիքով այս լուրերը որքանով են համապատասխանում իրականությանը կամ ինչու են դրվում շրջանառության մեջ։ Ուսինք այդ շրջանակները կարծում եմ, որ թուրքական բայրակդարներն են, որակյալու մենք պիտի թուրքականից օգտվենք։ Եթե դա լիներ, օրինակ համար Ռուսաստանը կօգտվեր դա։ Օրինակ համար ինչի է գալիս իրանական ԱԹՍ-ներ օգտագործում։ Երկրորդը, Սուզանավերի հետ կապված խնդիրը, տեսեք, միակ տեղը, որ պիտի սպառնալիք լինի Սուզանավերով Իրանին, դա Պարսից ծոցը։ Բայց Պարսից ծոցը այդքան խորություն չունի, որը Սուզանավը կարողանա թաքուն հասնել մինչև Իրանի սահմաններ, այսինքն Օմանի մուտքից մինչև, ասենք, Բանդարաբաս կամ Իմամ Խոմեյնի նավահանգիստ, այնքան խորությունը քիչ է Պարսից ծոցի, որը ցանկացած Սուզանավ, որ դուք մտնի, դուք այսինքն երկնքից թռչելով անգամ կարող եք տեսնել, որ Սուզանավը անցնում, այսինքն թաքուն չի կարող մտնի։ Դա նաև այլ ծրագիր է, որ Իրանը մշակում է իր ծովային գործողությունները ավելի ընդլայնելու հետ կապված։ Ասենք Իրանի առաջնորդը տարիներ առաջ հայտարարեց Իրանի կարևոր դոկտրինի մասին, որը ներ կարևոր երանգյունին միջազգային, որը ծովային բեռնափոխադրման ամենակարևոր երանգյունին է, Իրանը իր ներկայությունը ապահովի այդ երանգյունում մեջ, այդ երանգյունին Պարսից ծոցն է, Բաբուլ Մենդեբն է, կարմիր ծովի մուտքը և Մալակայի ջրանցքը, որը Իրանը նաև նպատակ ունի այդ երանգյունում մեջ իր ներկայությունը ավելի հզորացնի, ու դրա պատճառով, որ մենք վերջի շրջանում տեսանք Օմանի ծովում Իրան, Ռուսաստան, Չինաստան ծովային զորավարժությանը, դա շատ կարևոր իրադարձություն էր, որ տարածաշրջանում տեղի ունեցավ, հիմա չնայած մեդիայի կողմից շատ էլ չլուսաբանվեց այդ զորավարժությունը, բայց դա նաև ցույց է տալիս, որ այդ Սուզանավերի դեմ ինչ-որ գործողություններ պատրաստվելով կամ ԱԹՍ-ներ պատրաստելով Իրանը մտավախություն չունի, որ ասենք տրանսով պիտի պաշտպանվի Պարսից ծոցում, այլ տրանսով պիտի պայքարի կամ մրցակցի միջազգային ծովերում, որտեղ օրինակի համար Ամերիկան իրեն վերապահելով, որ ցանկացած ծովում ինքը կարող է ներկայություն ռազմական, Իրանն էլ փորձում է նույն ձևով հակադարձել։ Շատ լավ։ Եվ վերջում, պարոն Առաքելյան, օրերս Հյուսիս-Արաբ միջանցքից կապված կարևոր համաձայնագիր ստորագրվեց Հայաստանի, Իրանի և Հնդկաստանի այսպես միջանցքով 250 միլիարդ դոլարի տարեկան այսպես նախատեսվում է, որ ապրանքաշրջանառություն է տեղ ունենալու։ Ձեր կարծիքով Հայաստանը որքանով կարող է օգուտ քաղել և մաքսիմում շահել այս համաձայնագրից։ Տեսեք, այդ լուրը այնքան են հիմա շրջանառության մեջ դրել, կարծես թե ինչ-որ ցավ եմ ասում, կարծում եմ, թե ինչքան լուրջ բան է տեղում ունեցել։ Տեսեք,
Երբ խոսում եք 250 միլիարդ դոլար ապրանքաշրջանառություն, դա որտեղով պիտի իրականանա? Տաթևի ճանապարհով։ Տաթևի ճանապարհով չեմ կարծում տարեկան 2.5 միլիոն դոլար ապրանքաշրջանառությունը կարողանան ապահովեն։ Հետևաբար նախ այդ բոլորը հիմնականում Իրանի և Ռուսաստանի միջև այդ բոլոր պայմանավորվածությունը, ինչպես 3 թե առաջի օրը նաև Իրան և Եվրասիական զարգացման կենտրոնը, ԱՊՀ-ի զարգացման կենտրոնը նման բան ստորագրեցին, որ ավելի մեծացնեն իրենց ապրանքաշրջանառությունը։ Սա հիմնականում հյուսիս հարավի մասին է խոսքը, ոչ թե Հայաստան։ Հայաստանը չունի այդ ենթակառուցվածքները, ցավոք։ Երկրորդ, հյուսիսարավ խոսելուց մենք պիտի տեսնենք, որ արդյոք Իրանը ունի այդ ենթակառուցվածքները, որովհետև հյուսիսարավի հարցով Իրանը հիմնականում ջասկ և չաբահար նավահանգիստներն է հանձնել հնդկական կողմին, որը, ասենք, Օմանի ծովի սկիզբն է, Պակիստանի սահմանում, որտեղից մինչև, ասենք, Իրանի հյուսիս արևմտյան սահմաններ, Իրան այդտեղից չունի ենթակառուցվածքներ, և հնդիկներին տալով 8 տարի հնդիկները ոչ մի բան չկառուցեցին, ոչ երկարտկից, ոչ ճանապարհ, որովհետև Իրանի ենթակառուցվածքները հիմնականում պիտի ոչ թե ջասկ և չաբահարից շարժվեն, այդ նավերը ավելավ 500 կիլոմետր էլ նավարկում են դեպի Պարսից ծոցի խորքը, հասնելով Իմամ Խոմեյնի նավահանգիստ, այնտեղից Իրանը ունի բազմաթիվ ճանապարհներ, երկաթգից, որը բոլոր երկիրը սնուցուն այդտեղից։ Դրա համար Իրանը հյուսիս հարավի հարցով հնդիկներին բերեց, որպես որ ներդրում կատարեն ջասկ և չաբահարումը, ոչ մի ներդրում չեն կատարել։ Եվ այսինքն ջասկ և չաբահարը, որ Իրանի հարավ արևելյան սահմանն ամենածայրային, այսինքն սահմանն է, այդտեղից հնդիկները ոչ մի բան չկառուցեցին։ Ու հիմա եթե խոսվում է, ասենք, 250 միլիարդ դոլար ապրանքաշրջանառություն, չեմ կարծում, որ դա պիտի Հայաստանով կանցնի։ Բայց ենթակառուցվածքների դեպքում հնարավոր է, որ տեսեք, ենթակառուցվածքների դեպքում Հայաստանը դեռ Սյունիքի մասով ոչ մի բան չի կառուցել, այնտեղ խոսքը մոտ 30-ից ավել տունելի մասին է խոսքը, ասենք դու հյուսիս հարավ ճանապարհ պիտի ունենաս միջազգային ստանդարտներով ճանապարհ, դեռ չխոսենք երկաթգծի մասին, է ասենք հիմա դեռ այդտեղ երեք տեսա Facebook-ում արդեն խոսում են երկաթգծից են կառուցում, մենք գնացինք արդեն միլիարդ դոլարանոց առևտուրին։ Տեսեք, Իրան Հայաստան 30 տարվա ընթացքում ապրանքաշրջանառությունը դեռ 1 միլիարդ դոլարը չի անցել։ Այդ դեպքում այս համաձայնագիրը ինչ է իրենց ներկայացնում իրականում։ Ավելի գեոպոլիտիկ է, քան տնտեսական։ Այսինքն, այն որ մենք եթե պիտի հիմա տրանսով ուրախանանք եւ ոչ մի բան չանենք, մենք օր առաջ պիտի ավարտին հասցնենք։ Գոնե հյուսիս հարավը մեր տարածքով, որտեղ կարողանանք նաեւ Իրանին եւ Հնդկաստանին առաջարկել մեր տարածքը։ Ես երեկ խոսում էի մի քանի հոգու հետ օնլայն, ու ասենք խոսում են, ասում են, դե Նախիջևանով կանցնի, պետ չի Սյունիքով անցնի, բայց դե այդ դեպքում ուր էր Ադրբեջան այդ պայմանագիրի ստորագրման մեջ։ Երկրորդը, դա պայմանագիր կամ ասենք համաձայնագիր էլ չի էլ ստորագրվել դե այդ առումը, որտեղ նման մակարդակի համաձայնագրերը կամ պայմանագրերը ստորագրվում են նախարարների մակարդակով, ինչ ասեմ արդեն երկրի ղեկավարների մակարդակով, ոչ թե ասենքը 3-րդ, 4-րդ, 5-րդ կարգի պաշտոնյայի միջոցով, այն էլ 250 միլիարդ դոլար տարեկան ապրանքաշրջանառություն։ Եթե կարծում եմ, որ մենք այդ թվերը չգիտենք կամ ծավալները չենք պատկերացնում, կարծում եմ, որ սխալվում են իրենք։ Հիմա կարող են հասարակության այն խավին, որը տեղի ակչի, նման բաներով զարմացնեն և ուրախացնեն, որ արդեն մենք անցանք տնտեսական խաչմերուկ դառնալուն տարածաշրջանում, որից հետո կխոսեն նաև Թուրքիայից Ադրբեջան դեպի Կենտրոնական Ասիա գնացող ճանապարհը, ու ես կարծում եմ, ավելի շուտ դա կկառուցեն իրենք, քան հյուսիս հարավը, որտեղ հյուսիս հարավի հարցով ոչ այս իշխանությունը, ոչ նախորդները, բացի մի քանի 100 կիլոմետրն էլ երկրի հյուսիսային տարածքում, մեր Հայաստանի հյուսիսային սահմաններում կառուցած ճանապարհները, մենք ուրիշ բան չենք արել, ասինքն ասում ենք, մենք ամեն օր ասում ենք, թունելները կան, դժվար են տրափորելը, մենք չունենք այդ ծախսը ու նստում ենք,
Da, ով պիտի կառուցի եւ մենք դրա անելով է որ կարող ենք տարածաշրջանում նաեւ հայտ ներկայացնենք որ այ Իրան կամ այ Հնդկաստան, եթե դու մտածում ես մի պահ պատկերացրեք այդ Հնդկաստանի առևտուրը, Հնդկաստանի մենք պիտի առաջարկենք որ իր ապրանքները բերի Բեռնատարով Տաթևի ճանապարհով անցկացնի, ես կարծում եմ ցիծաղելի է դա։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Այսօր իմ հյուրը իրանագետ Հարութ Առաքելյանն էր։ Անվտանգություն և հաղթանակներ մեր երկրին, ինչ նոր հանդիպում։